Արարատ բանկ բաց բաժնետիրական ընկերությունն ու Նիդեռլանդների ձեռնարկատիրական զարգացման բանկն ապրիլի 16-ին հայտարարեցին 25 միլիոն ԱՄՆ դոլարի վարկային պայմանագրի ստորագրման մասին, որով շարունակում և ընդլայնում են երկարամյա համագործակցությունը բիզնեսի ֆինանսավորման ոլորտում։ Մենք FMO-ի հետ արդեն աշխատում ենք ավելի քան 10 տարի և 10 տարվա ընթացքում մոտ 100 միլիոն դոլարի կարգի արդեն պայմանագրեր ենք սպասարկել։ Հերթական պայմանագիր, որ կնքվեց այսօր, դա 25 միլիոն դոլար ներգրավված միջոցներ են, որոնք ուղղվելու են երկու հիմնական նպատակներով։ Մոտ մի 40%-ը կուղղվի կանաչ վարկավորմանը և 60%-ը կուղղվի սոցիալական անհավասարությունները հաղթահարող ծրագրերի իրականացմանը։ FMO-ի հետ արդեն մեր համագործակցությունը 10 տարուց ավել, ըստ էության խարսխված է արդեն լավագույն ավանդույթների հիման վրա և ստեղ ոչ միայն ֆինանսական աջակցությունն է, այլ նաև տեխնիկական աջակցություն, մասնագիտական առումով մեր աշխատակիցների վերապատրաստում, ավելի հարցերին ճկուն մոտենալու և ըստ էության մենք պատրաստում ենք ծրագրերի իրականացումը և վարկառուներին և աշխատակիցներին, որպեսզի բոլորս միասին կարողանանք հաջողենք։ Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի, Միջին Արևելքի և Հյուսիսային Աֆրիկայի տարածաշրջանի FMO-ի ֆինանսական հաստատությունների ղեկավար Ռուհի Քոսկունի խոսքով, իրենց տրամադրած նոր վարկը կնպաստի բնապահպանական ծրագրերի, փոքր բիզնեսների և կանանց կողմից ղեկավարվող ձեռնարկությունների զարգացմանը մի երկրում, որտեղ բնակչության գրեթե 30%-ն աղքատության շեմին է, ինչը լիովին համապատասխանում է FMO-ի ազդեցության օրակարգին։ We are very happy about this, how it Մենք շատ գոհ ենք ծրագրի արդյունքներից, հակառակ դեպքում 10 տարի շարունակ վարկային միջոցներ չէինք ուղղի Արարատ բանկին։ Մենք ուսումնասիրել ենք նաև նախորդ տարիների արդյունքները, դրանք իսկապես նպատակային են ծախսվել։ Մենք նաև ունենք հստակ ուղերձներ։ Նախորդ ծրագիրը, որը կոչվում էր Նասիրա, շատ օգտակար էր Արարատ բանկի հաճախորդների համար։ Նա չբացառեց, հնարավոր է հաջորդ տարի ոչ թե 25 միլիոն դոլարի, այլ ավելի մեծ գումարի պայմանագիր կնքեն Արարատ բանկի հետ, քանի որ Հայաստանի տնտեսությունը զարգանում է, ուստի կավելանա ֆինանսների պահանջարկն ու փոքր ձեռնարկություններին տրամադրվող ֆինանսավորումը։ We really hope that we can contribute. Ես հույս ունեմ, որ կկարողանանք աջակցել Հայաստանի տնտեսությանն ու բազմաթիվ նոր գործարքներ կիրականացնենք Արարատ բանկի հետ, քանի որ այն մեր նախընտրելի գործընկերներից է Հայաստանում։ Երկու ֆինանսական հաստատությունների համագործակցությունը սկսվել է 2014 թվականին 15 միլիոն ԱՄՆ դոլարի վարկային պայմանագրով, իսկ Նասիրա վարկային պորտֆելի երաշխիքի շրջանակում ընդհանուր ֆինանսավորումը կազմել է մոտ 35 միլիոն ԱՄՆ դոլար, շուրջ 1500 ՓՄՁ-ներին և գյուղատնտեսական ձեռնարկություններին ավելի քան 2000 վարկ։ Անժելա Համբարձումյան, Հովհաննես Մկրտչյան, Արմենպրես։